Օրագարկի թեմա է Բոլսո մեջ, Իստանբուլի մեջ ապրող հայաստանցիներու այսօրվան դժվարություններն ու խնդիրները։ Այս առումով այսօր հերավար գաբով գզրուցեմ Բոլսահայ համայնքային գործիչ Գագիկ Մուշեղյանի հետ։ Բարի օր, պարոն Մուշեղյան։ Բարև ձեզ, պարոն Արեյան։ Վերջին տվյալները գսեն, որ 3, ուրեմն 168 հայաստանցիներ վերադարձան Հայաստան, Թուրքիայեն։ Արդյոք աբակային ալ նոր հոսք սպասենք, թե այսքանով գավարդվի, կպագվի այդ էջը։ Ես մի հատ անդրադառնամ ընդհանուր իրավիճակի մասին ասեմ, նոր այդ հարցի պատասխանը արդեն այդտեղից է բխում։ Մենք նախնական ցուցակագրման ժամանակ ունեինք մոտավորապես 240 հայաստանցիներ, որոնք ցանկություն էին հայտնել վերադառնալ հայրենիք։ Բայց վերջին մեկ շաբաթվա ընթացքում նորից Ստամբուլում եւ Թուրքիայում կյանքը աշխուժացավ, բարձրացին արտադրամասերը, խանութները եւ մարդկանց մեծ մասը, քանի որ իրենց աշխատատեղերը վերականգնվեցին, հրաժարվեցին։ Այս անգամ եկածների մեջ իմ կարծիքով այն մարդիկ են, որոնք իրոք կարիքավոր էին եւ իրենց անհապաղ պետք էր վերադառնային։ Մարդիկ ունենք, որոնց տանից էին վրընդել, վճարները չվճարելու համար, մարդիկ ունենք, որ աշխատանքը կորցել են եւ նոր աշխատանք չեն կարող ձեռք բերել, քանի որ դոլարի կուրսի բարձրացման հետեւանքով տան աշխատողների վճարները շատ էին իջացրել։ Ես մտածում եմ, որ դժվար թե այսպիսի մի, եթե իրավիճակը կայունանա, նոր խմբի կարիք առաջանա վերադառնալու Հայաստան։ Գան դեղեցություններ, որ այս COVID-19-ի հետևանքով ամենաշատ վնասը գրեցին Բոլսո մեջ ապրող հայաստանցիները, որոնց թիվը բավական մեծ է։ Ինչով պայմանավորված է այդ մեգը, ինչ են հիմնական պատճառները։ Հիմնական պատճառները նա են, որ նայեք, ամբողջ Թուրքիայի մեջ հայերը բնակվում են։ Մենք միայն գիտենք Պոլսո մեջ ապրող հայերին, այսինքն ոչ թե գիտենք, մեզ թվում է, թե Պոլսո մեջ են ապրում միայն, բայց Թուրքիայի ցանկացած քաղաքում, ցանկացած շրջանում կա փոքրիկ հայ համայնք։ Անտեպից սկսած, Ուրֆա, Անտալիա, Բոդրում, Կայսերլի, Անկարա, ամենտեղ կա հայ համայնք։ Փոքրիկ մի համայնք է ձևավորվել, որոնք առանձնապես շփում չեն ունենում Պոլսա հայերի հետ։ Պոլսո մեջ հիմնականում կենտրոնացված են այն մարդիկ, որոնք աշխատում են, այսպես ասած, ուրիշի ձեռքի տակ, արտադրամասում կամ տներում որպես աղախիններ։ Կորոնավարակի պատճառով մնացին անաշխատունակ եւ նշեցի, աշխատավարձներ իջացրեցին, մարդիկ իմաց չունի աշխատել, 2000 լիրայով կամ 1500 լիրայով անիմաստ է, $300, $200 աշխատել ինչ որ միտեղ, եւ վնասը նրանք կրեցին։ Պորսո մեջ ապրող հայաստանցիները ապրում են իրենց վարձակալած տներում եւ աշխատանք կորցնելու պարագայում հնարավորություն չունեն, որպեսի վարձը վճարեն։ Դա էլ մի պրոբլեմ առաջացրեց, որպեսի իրենք շուտապույտ վերադառնան հայրենիք։ Ես նույնիսկ մարդկանց գիտեմ, որոնց տանտերերը քիչ է մնացել, ծեծ են, որտեղ որ ժամանակ են խնդրել, մինչև մայիսի 14-ը, մայիսի 18-ը ժամանակ տան, մարդիկ դուրս կգան։ Անոթի մարդ եմ հանդիպել, որը սովից թուլացել էր, ասենք օգնել ենք մեկս մեկին ձեռք բռնելով, ոտքի կանգնել, որովհետև ինքը աշխատել է պայուսակների արտադրամասում, արտադրամասը փակվել էր, ոչ մի եկամուտ չուներ, մնացել էր անելանելի վիճակի մեջ։ Փարք տիրոջը, ասենք նման մարդկանց օգնեց նաև Պոլսո եկեղեցին, արկղներ բաժանվեցին ուտելիքներով։ Մարդիկ այն, որ ասենք ամոթից չգնացին ստանալու, այդ փորձելով իրենց միջոցներով շտկեն իրենց իրավիճակը, բայց չստացվեց։ Չէին պատկերացնում, որ այդքան երկար ժամանակ դա կձգվի։ Դրա հիմնականում այն մարդիկ են, ում ձեռքի տակ, ուրիշի ձեռքի տակ աշխատող էին, եւ դրանք այսօր կարելի ասել հիմնական մասամբ վերադարձավ հայրենիք։ Շատ լավ։ Իսկ ընդհանրապես Բոլսահայ համայնքի, այսինքն բնիկ հայերու վերաբերմունքը ինչպիսին էր հայաստանցիներու այս վիճակին վերաբերյալ, որովհետև գիտենք, որ ճիշտ է, խավ մգա, որ ասենք պատասխանատու մարմիններն են, սակայն առհասարակ ինչպիսին էր
բոլսահայերու վերապերմունքը հայաստանցիներու հանդեպ եւ իրենց խնդիրները լուծելու առումով։ Գիտեք ինչ, հիմա համաբարակը ազդել է ինչպես մեզ, մեր հայաստանցի հայերու վրա, նույնիսկ նաեւ բոլսահայերի վրա։ Չի կարելի, այսինքն ակնկալել մի բան, որը հնարավոր չի, մարդիկ իրենց հոգսերը ունեն, բայց չպետք է նաեւ ուրանալ, որ բոլսահայերի միջոցներով այդ արկղները բաժանվեցին հայաստանցիներին։ Վերջի տվյալներով 2 անգամ ավել արկղ են ստացել հայաստանցիները, քան թե տեղաբնակ բոլսահայերը, այդ օգնության արկղների մասին եմ։ Այսինքն դա էլ բարեկամքի դրսևորում էր։ Քանի հայաստանցի ընտանիք օգտված է, թիվեր կան որոշակի, ասենք բոլսահայոց պատրիարքարանի դրամատրած օժանդակություններն։ Վերջի իմ իմացած թվերով դա նախավերջի թիվն է, 1300 ընտանիքից ավելի հայաստանցիներ օգտվել են այդ օգնությունից։ Գիտեք, երբ այս թեման արձարծվեցավ, բոլորիս մտքին էր, որ այս խնդիրը, այսինքն հայաստանցիներու դեպի Հայաստան փոխադրության խնդիրը կփախի կարևոր սենք արգելքներու, որոնց ամենեն կարևոր անշուշտ Հայաստան-Թուրքիա դիվանագիտական գաբի չգոյությունն է։ Ինչպես կարողացաք հաղթահարել եւ առհասարակ Թուրքիո իշխանություններու վերաբերմունքը ինչպիսին էր, շատ անգերց կուզեմ ձեր պատասխանը։ Անկեղծ ասեմ, իմ աշխատանքը եղել է հիմնական ցուցակագրելը եւ խմբերի կազմավորումը։ Մեզ շատ օգնեցին Հայաստանի արտգործնախարարությունից, հանձինս մեր դեսպանի Վրաստանում, որը միջնորդություն ներկայացրեց Թուրքիայի դեսպանին, Թուրքիայի համապատասխան մարմիններն էլ արտգործնախարարությանը, Թուրքիայի, մեզ շատ ջուրին կերպով թույլ տվեցին այդ տրանզիտ երթը կատարել։ Նույնիսկ ոստիկանական, այս վերջի անգամ ոստիկանական հսկողության ժամանակ, երբ որ ավտոբուսները արդեն կճանապարհեն, ոստիկանները շատ կարեկցանքով, ափսոսանքով, որ հայաստանցիները տեսնելով այդ ուղեբեռները, ամեն ինչը, որ ամեն ինչ թողնում են, ոնց որ փախուստի մատնվեն, հիմա էլ հետ են գնում հայրենիք։ Ոչ մի խոչընդոտի չենք հանդիպել, միշտ իրենց հետ համագործակցել ենք, արտգործնախարարության հետ, ներքին գործերի նախարարության հետ, ամեն հարցում միջնորդել են մեզ, միջամտել են ցանկացած դժվարության ժամանակ, որպեսի, եթե սահմանային կետում էլ դժվարություն է առաջացել, որպեսի շատ արագ լուծվի, այնպես որ ոչ մի բացասական բան չենք տեսել թուրքական իշխանությունների կողմից։ Պիտի ուզեի նաև հարց տալ ձեզի, առհասարակ այս COVID-ի պատճառով արդյոք Թուրքիո մեջ կփակվի հայաստանցիներու գեցության խնդիրը, այսինքն Թուրքիա աշխատելու եւ ապրելու այդ հնարավորությունները կփակվին, կամ թե այս փուլեն ետ դարձյալ ամեն ինչ բնականոն հունին գերտա, ի՞նչ կմտածեք այդ մասին։ Իմ կարծիքով, եթե ամեն ինչ շտկվի, նորից բնականոն կերպով պետք է առաջ գնա, որտեվ հայաստանցիները, մեզ թվում է, որ հայաստանցիները օտարականների մեջ մեծ թիվ են կազմում Թուրքիայում, բայց դա այդպես չի, ուրիշ ազգերը ավելի շատ են, կա այնտեղ ունենք հնդիկներ, Պաղեստին, Աղվանստան, Սիրիայի գործոն, չինացիներ, որոնք թվով նրանց փախստականները ավելի շատ են, քան թե հայաստանցիները, բայց հայաստանցիները իրենք միշտ ճանաչված են որպես պարտաճանաչ աշխատավորներ, բարեխիղճ քաղաքացիներ, ինչու՞ չէ, սենց ասեմ, չնայած քաղաքացի չեն Թուրքիայի, եւ հայերի նկատմամբ ամեն ինչի վերաբերմունքը մի տեսակ ուրիշ ձև է։ Նույնիսկ ոստիկանության ստուգումների ժամանակ փողոցում, եթե դու ապացուցում ես հայ ես, իրենք ուրիշ ձև են, այն ավելի մեղմ են, քան թե մյուս ազգերի։ Պաշտոնական ոչ մի տվյալ չկա, թե կորոնավարակի վերջանալուց հետո ինչպես կշարունակվի, բայց ներքին գործերի նախարարությունից ես հարցում կատարեցի նստելու իրավունքի, կայացության իրավունքի համար, ասացին, որ ոչ մի բան չի փոխվել, նույն ձևի շարունակվելու է, եւ դեռ առավել, քանի այս վիճակը չի վերջացել, ում կայացության իրավունքը կվերջանա, պետք է շարունակեն, այսինքն երկարացնելու է ժամկետները։ Իսկ Թուրքիո մեջ այսօր ընդհանրապես ինչպիսին է վիճակը, հատկապես Բոլսո մեջ,
այս վարագին հետ կապված կան մտավախություններ, ժողովուրդը ինչպես կվարվի, վարագը ինչ մագարտագի է, այսինքն ձեր բնականոն կյանքը ինչքան զիջած է եւ ինչ կսպասվի մոտիկ աբակային, հատկապես վարագի դարածման եւ գանխաս կուշացման քայլերու հետ կապված։ Սենց մի բան ասեմ, ամենաբարձը այսօր Պորսն է, որտեղ Պորսը գիտեք բազմազգ քաղաք է եւ շատ մեծ խնդիր ունի։ Իշխանությունները ինչքան էլ որ արգելքներ են դնում, ստիպում են որպեսի ձեռնոցներ, դիմակներ կրեն, բայց չի ստացվում։ Նա մանավանդ Ֆաթի համայնքի մեջ, որը Պորսի սիրտն է, նախկին Կոնստանտինոպոլիսը։ Մեկ շաբաթ, այս վերջի մեկ շաբաթը, երբ որ արգելքները մի թեթև մեղմացրեցին, խանութներ, արտադրամասները բացեցին, փողոցներում կարող եք տեսնել մարդկային խճողումներ առանց դիմակների։ Նույնիսկ եթե այստեղ դիմակները փողոցում ոստիկանները անվճար բաժանում են, բայց մարդիկ դիմակները վերցնում, դնում են իրենց գրպանները։ Համավարակի խնդիրը շատ բարդ է։ Պորսո մեջ իմ կարծիքով հենց ինքը ժողովուրդը դա լուրջ չի ընդունում, որպեսի դրա արգելքը ընդունեն։ Իրանք պետք է գիտակցեն, որ համավարակ իրականում կա։ Բացի դրանից կան ֆեյքեր, որոնք տարածում են, որ համավարակ չկա, դա քաղաքականություն է, մի վախեցեք, դա էլ է ազդում ժողովրդի վրա։ Այսօր բոլորը իրենց տանը նստած օգտվում են համացանցերից եւ ամեն մի ֆեյք թեմա ընդունում են իրականություն։ Պորսում այսօր վիճակը չի կարա, իմ կարծիքով նույնիսկ տոներից հետո ավելի պետք է բարթանա, որտեղ խանութները եւ փողոցները խճողումները ավելի են շատացել եւ ելի ասեմ ոչ մի հիգենի կանոններ չեն պահպանվում նրանց կողմից։ Այսինքն ծեր դիտարկումով այս կովիդի տարածումը դեռ բավական երկար գցկե Թուրքիո մեջ, բավական երկար գդեվե։ Այո, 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 որտեղ ժողովուրդը ինքը չի հա, ոնց որ հավատ չունենա, մի խոսքով կարկապա չեն։ Բարոն Մուշեղյան, մի դիարցնեի նաև այս հետ կորոնայի ժամանակին գա խոսակցություն, որ Թուրքիո մեջ ագնգալելի է, որ մեծ ծնցումներ լան, ընկերային ծնցումներ, քաղաքական ծնցումներ, հատկապես դնդեսության ոլորդի լիրայի անգումով պայմանավորված, ընդհանրապես ինչ է ձեր կարծիքը։ Գիտեք ինչ, ես քաղաքականության մեջ չկամ, իրավունք էլ չունեմ Թուրքիայի քաղաքականության մեջ ինչ-որ բան ունեմ, բայց իմ կարծիքով առանձնապես ցնցումներ չեն լինի, քանի որ այստեղ երկրի նախագահն էլ ուժեղ է, ինչքան էլ որ ասեն տես չի, այսօր լիրան անկում չի ապրում, հակառակը բարձրացնում են, կապ չունի որ ասենք մի քանի տոկոսով բարձրացավ, ասեմ որ 7 լիրայից ավել էր դոլարը, հիմա 7 լիրայից ներքև է։ Գնային քաղաքականությունը այսպես է, որ խանութներում ոչ մի ապրանք չտանգացավ, մարկետներում ապրանքները ամեն ինչ մնաց նույնն է, դա էլ ասենք քայլ էր ժողովրդի համար, այսինքն մենք այդ վալյուտային ցնցումները չզգացինք, իսկ եթե ամեն ինչ կորոնավարակից հետո շտկվի, մեկ շաբաթվա ընթացքում ես իմ շրջապատում եմ նայում, որ արտադրամասերը արդեն ապրանքներ են ուղարկում արտասահման, դա նշանակում է, որ շատ արագ ամեն ինչ կկարգավորվի, դժվարդ է մեծ ծնցումներ լինեն։ Դա ավելի շատ ընդդիմության կարծիքն է, որ կորոնավարակից հետո ծնցումներ են լինելու, վատ է լինելու, դժվարդ է տենց բան Թուրքիայում լինի։ Շնորհակալություն պիտի հայտնեմ Բարոն Մուշեղյան, հարկելի ագնթիրներ, այսօր հերավար գաբով խոսեցանք Բոլսո մեջ բնակող մեր հայրենագիտներեն, հասարակական գործիչ Գագիկ Մուշեղյանին հետ։